Ողջույն ընկերներ, Լոս Անջելեսից միանում եմ ձեզ, Պողոս Առաքելյանն եմ։ Կարծում եմ, որ ապացուցելու, մեզ ինքներս ապացուցելու կարիք չկա, որ թուրքը սրիկա է եւ երբեք էլ իր խոստումը, այսինքն թուրք բառը եւ խոստում բառը նույն նախադասության մեջ բնականաբար մենք գիտենք, որ չի կարելի օգտագործել կամ վստահել բառը թուրք բառի հետ նույն նախադասության մեջ չի կարելի օգտագործել։ Այսինքն մենք պետք է այսօր միայն շարունակենք այն գործը, որի համար աշխարհը մեզ սկսում է ավելի բարձր գնահատել, ստիպում ենք իրենց, որ բարձր գնահատեն եւ հասկանան, որ հենց այնպես չէ, որ այս ազգը տվել է այսքան տարիների ընթացքում այդքան նորարարություններ, այդքան շնորհք մարդկային եւ այլն, եւ պետք է շարունակվի պայքարը նույն ձեւով։ Բնականաբար իմ խոսքս չի վերաբերվում մեր առաջնագծին եւ զինված ուժերին, որովհետեւ նրանց ես չէ որ պետք է ասեմ կամ որևէ մեկը պետք չի ասելու։ Մենք ունենք սահմանին կանգնած մաքրամաքուր, մաքրածին հայ ազգ, ունենք զավակներ, ցավ է մեծ, յուրաքանչյուրի, նրանցից յուրաքանչյուրի կորուստը, նրանցից յուրաքանչյուրի վնասվելը, բայց հայրենիք պաշտպանելը մեր ճակատին գրված է այդպես, ցավոք սրտի։ Գրված է այնպես, որ մենք այսքան շնորհքով լինելով, այսքան տաղանդավոր լինելով, այսքան ամեն ինչի մեջ մարդկային բոլոր գերագույն արժեքները պահպանող ազգ լինելով հանդերձ, դատապարտված ենք, որ անընդհատ այդ պայքար մինչև վերջը պետքա մենք փաստորեն ապրենք, պետքա մենք փաստորեն միշտ պայքարի մեջ լինենք։ Չգիտեմ ինչու է այսպես, ինչու է մեզ այս տեսակ ճակատագիր բաժին հասել, իհարկե ասում եմ ճակատագիր, որովհետև չեմ ուզում շատ խորանամ այն ամեն ինչի մեջ, որը որ բոլորս լավ գիտենք, թե ինչու է այդպիսի ճակատագիր մեզ հասել։ Եվ ուղղակի անունը դնում ենք ճակատագիր ավելի խոսակցությունը չբարդացնելու համար։ Բայց աշխատանքը, որի մասին, որ ես ուզում եմ խոսել, որը որ իր արդյունքն է տալիս յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր վայրկյան, դա մեր միասնությունն է։ Դա մեր միասնությունն է, որ մենք այսօր տեսնում ենք, չգիտեմ ինչու էր մեզ պետք հասցնել դանակը ոսկորին, որ մենք կարողանայինք այս միասնություն բառի իմաստը իսկապես խորապես ընդունեինք մեր մեջ։ Գիտեք, ցավալի է, որևէ կետի նայելուց ասում ես, որ բայց ինչի հիմա պետք է սենց անեինք մենք արդյոք։ Այսինքն, գիտեք, տարիներ շարունակ քարոզներ է գնում մեր ժողովրդի մեջ, որը որ անտեսվում է անընդհատ։ Ասում են, որ թուրքական ապրանք մի առեք օրինակի համար, չէ՞։ Այսինքն խաղաղ պայմաններում, թվացյալ խաղաղ պայմաններում, այսինքն մի պահ չգիտակցելով, որ Սարի են կողմում թշնամին է կանգնած եւ տրամադրված է մեր ոչնչացմամբ, մենք շարունակում էինք այդ թշնամուն սնել։ Այդ ընտեսայերիզը, որ պատրաստվել էր հրաշք գործ, մարդիկ, այսինքն հայ մարդիկ դրա վրա ժամեր էին դրել, փողեր էին ծախսել, մի հատ տեսահոլովակ էին սարքել, թե ինչպես է ապրանքը առնվում եւ այդ ապրանքի գումարը ինչպես է հասնում Թուրքիա եւ ինչպես են այնտեղ փամփուշտ արտադրում եւ խփում մեր զինվորին, մեր զավակին, մեր ձակին, ոնց են ցավացնում։ Բայց գիտեք, տարիներ շարունակ հենց այդպես էլ այդ նույն մարդիկ, ցավոք մեր հայրենակից կոչվածները, շարունակում էին նույն գործունեությունը։ Ոչ մի բան նրանց չէր կարողանում ստիպեր հրաժարվել իրենց այդ առևտրից, որը ցավոք սրտի մենք
դառնում ենք լավ առևտրական, բայց լավ մտավորական դառնալու պահին հանկարծ մեր մտքերի մեջ են խառնվում գաղափարներ ներմուծված, շահի տեսանկյունից կորցնում ենք ազգային շահի կարևորությունը եւ հայտնվում ենք թիրախում, ցավոք։ Եվ այսօր, գիտեք, երբ որ եկել է վիճակ, որ պետքա մենք արդեն լինելու կամ չլինելու խնդիր ենք լուծում ազգովի ամբողջ երկրագնդի վրա, այդ ժամանակ պետքա մենք գնանք եւ այն մարդկանց, ովքեր այդ թուրքական ապրանքը ներմուծում են, ովքեր որ այդ թուրքական ապրանքը վաճառելով Թուրքին օգուտ են տալիս, ուղղակի իր գրպանը գումար են լցնում, բայց հետո իրանց աշխատած գումարով գնում խմիչք են առնում ու խորովածներ ու եսին ինչեր ու կենացներ են խմում հայության, պետք է ասենք ախպեր ջան, ընկեր ջան, սխալ ես ապրում քո կյանքդ։ Քո արած գործողությունները չեն համապատասխանում իրար։ Էս հիմակվա խմածդ կենացը ասեմ, թե միջև տուն գալդ թուրքական ծախած ապրանքդ ասեմ։ Այն որ թուրքի գրպանն էիր լցնում, այսօր էլ քո մեջ ես լցնում, քեզ թունավորում, այդ խմիչքով ու սուտ խոսքեր ասում քո ընկերներին, բարեկամներին ու մերձավորներին, թե դու հայրենասեր ես, թե դու այսօր կենաց ես խմում քո հայրենիքի, քո ժողովրդի, քո զավակների, երեխուդ ծնունդն ես տոնում, այն ապրանքին վճարելով, բերելով քո տուն լցնելով, երեխուդ կենացն ես խմում, ասում ես բալես քեզ երկար կյանք, ապրես, ծլես, ծաղկես, բազմանաս եւ այլն, բայց այդ քո տված փողով թուրքին փող ես ուղարկել ու եկել ես երեխուդ կենացն ես խմում քո տան մեջ։ Հետո գալիս ենք հասնում ենք մի կետի ու հարցնում ենք, բա ինչի սենց որ։ Բայց եկեք դրական կողմին մի քիչ նայենք, այն աշխատանքը, որ այսօր մեր երեխեքը դրսերում դրամահավաքներ են կազմակերպում, երեխեք, որոնք որ ուղղակի գիտեն, որ իրանք հայ են, եւ դրանով բավարարվում է եւ ասվում է ամեն ինչ, իրանք գիտեն, որ իրանք հայ են, մեծանում են հայի օջախում, ըստ երևույթին տատի, պապի, ձեռի տակ մի քիչ դաստիարակություն են ստացել, մինչև որ հասցնեն ամբողջ համակարգը լրիվ քանդեն այս երկրում գոնե, գիտեք, ծերերի համար էժան տներ եւ այլն, թող ծերերը գնան առանձին ապրեն տատի պապիները, երեխաների դաստիարակության, հարցը առաջանում եւ այլն, այդ գուրգուրանքը տատիից, պապիից եկած, դաստիարակությունը կարելի է կոչել նաեւ ժառանգություն, որովհետեւ ժառանգությունը մենակ փողով չպետք է լինի, գիտեք, կտակով չպետք է լինի։ Ժառանգությունն է, որ պետք է ապրի, բայց ինչևից է այդ երեխաները այսօր այդ դաստիարակությունը իրենց երակների մեջ, գենը իրենց արտնացած, պայքար են մղում ամեն տեղ։ Ամբողջ աշխարհով մեկ այդ երեխեքի հետ միացած նաև իրենց ծնողները, մեծերը, փոքրերը, տարբեր տարիքի։ Հիմա մի հատ, եթե հետ ասենք թե սրա այս գործի մեծությունը ինչքան մեծ է, ինչքան կարևոր է, սրա կարևորությունը մեզ համար ուղղակի սահմաններ չունի այս տեսակ աշխատանքի, այս միաբանության մեջ, այս աշխատանքի, եւ ինչու չունի այդ սահմանները, որովհետեւ եթե այսօր այդ ոսոխը նայում է, իրանք ճիշտ է, որ բլոկադայի մեջ են, իրանք չեն կարողանում որևէ բան թողարկեն, բայց լավ նայում տեսնում են, չէ՞, կամ գոնե դրանց հերերն են նայում տեսնում։ Նայում են, ասում են, արա, արդյոք սրանք իսկապես 10 միլիոն են աշխարհի վրա, որովհետև որ երկրի մեջ որևէ տեղ բացում ես, նայում ես, տեսնում ես, որ էլ միջպետական մայրուղիներ են փակել, էլ չգիտեմ, մեծ լրատվամիջոցներ են փակել, էլ հավաքվում են 100,000-ից ավել մարդ իրար հետ, այս տեսակ մարդ, այս տեսակ ազգ, որ ոչ մի բան չեն կոտրում, չեն փչացնում, չեն փշրում եւ այլն, ոչ մի բան չեն վառում, իրենք իրենց շահը չեն գերադասում ուրիշներից, որ ասեն, գիտեք, մենք եթե այսօր խնդրի մեջ ենք եւ բան ենք ասելու, վառելու ենք ձեր բիզնեսները, ձեր հերն էլ անիծած, ինչ ուզում ալնի ձեզ հետ։ Այսինքն սրանք ազնվական ցեղ են եւ այս ազնվական ցեղը աշխարհի վրա ամենտեղ կա փաստորեն եւ ամենտեղ ունի իր ուժը։
Այսինքն նրանք հիմա սարսափած են մեզանից, սարսափած, որովհետև չեն էլ պատկերացնում ոնց կարող է լիներ հանկարծ աշխարհի վրա 10 միլիոն ընդամենը եւ այդ 10 միլիոնի արած գործը 10 միլիոնի ունեցած ազդեցությունը լինի այսքան մեծ։ Գիտեք, մեկ-մեկ որ sense մենք ինքներս նստում ենք, ասում ենք, դե գիտեք, մենք ընկերներ չունենք, մեզ սիրողներ չունենք եւ այլն, տեսեք, մենք մենակ մնացինք եւ այլն, բայց գիտեք, հենց այդ մեր մենակության ու միասնության մեջ պետքա տեսնենք եւ փնտրենք մեր հզորությունը, որպեսզի կարողանանք հասկանանք, թե իսկապես մենք մեզանից ինչ ենք ներկայացնում, որովհետեւ երբ որ մենք մեր հույսը դնում ենք ուրիշների վրա, մենք կորցնում ենք մեր հզորությունը։ Դա յուրաքանչյուր դեպքում իր էությունը ճիշտ է, անփոփոխ։ Երբ որ հույսը դնում ենք ուրիշների վրա, մենք դինում ենք ավելի տկար։ Երբ որ ուրիշներին ենք ուզում միայն գոհացնենք, մենք մեր սեփականի մեջ մեր տկարությունները ի հայտ են գալիս եւ մենք չենք էլ կարողանում հասկանալ, թե ինչու են անընդհատ մեր կողքը հավաքվում մարդիկ, ովքեր որ ասում են, դե գիտես, ուսս տամ քեզ, լաց սրա վրա եւ այլն։ Փոխանակ ինքդ քո հզորությունը գտնես եւ քո սխալներդ գտնես, այդ քո սխալները փորձես չկրկնել, դարձնել դա քեզ համար սկզբունք, որ դու ուղղակի չես սխալվելու էլ սրանից հետո, որովհետեւ արդեն հասկացել ես քո սխալները, մենք չենք կարող անընդհատ փորձել ուրիշների մեջ գտնել սխալները, թե ինչու ուրիշները սենց չեն անում եւ այլն, կամ մեկ էլ նեղ պայմանին հանգարց ուզենք մեզ հայմատել ուրիշների հետ եւ ասել, բա տես, մենք պետք է սրանց պես լինենք, տեսեք, ոչ մեկի պես չպետքա լինենք հայեր, մենք պետքա լինենք մեր պես, բայց մեր մեջից պետքա թերություններ ու տկարությունները վերացնենք, մեր վրա ունենանք հավատք, մենք պետքա պաշտենք մեզ, գիտեք ում պետքա պաշտենք, որպես պաշտանմունք, որպես հավատք, մենք պետքա պաշտենք այն մայրերին, ովքեր որ բերել են այն տղաներին, ծնել են այն զավակներին, ովքեր այսօր մեր սահմանն են պաշտպանում, այ դա պետքա լինի մեր պաշտանմունքը, անուններ մի տվեք ուրիշ, պաշտեք այդ մայրերին, մաղթեք այն ապագա մայրերին, որ շատ երեխաներ ունենան, քաջալերեք, խրախուսեք, որ շատ երեխաներ ունենան, շատ ձագեր ունենան, որտեվ տեսնում ենք, չէ ինչքան լավն են, տեսնում ենք, չէ ինչքան հզոր են, տեսնում ենք, չէ որ փոքր մի հատ երիտասարդը կարա ամբողջ մի հատ դիվիզիա կործանի, թշնամու։ Դե բայց գիտեք, մոռանում ենք, որ երբ որ մեր պապերի մասին ենք խոսում կամ մեր ծնողների մասին ասում ենք, դե պապա ինքս 6 երեխա են եղել, այն մյուսը ասում է պապի ինքս 8 երեխա են եղել, կնոջս մայրը, իմ կնոջ մայրը 7 քույր են եղել, գիտեք, պիտի մի հատ հարց տանք, չէ, բա ինչի էր, որ այն ժամանակ 7 հատ էին բերում, 5 հատ էին բերում երեխա, իմ մամայիս կողմը 5 երեխա են եղել, ես ունեմ 3 քեռի, ունեմ մի հատ մորաքույր, 5 երեխա են եղել, ինչի են 5 երեխա եղել, բա ասում ես, սրանք ծնվել են 40-ական թվերին, երկրորդ համաշխարհային պատերազմ եւ այլն, բայց գիտեք ինչ, մի հատ գիտակցություն է իրանց մեջ եղել, որ ասել են, դե 1.5 միլիոն մեզ որ կոտորեցին, հիմա մենք պետքա մի ձևով վերականգնվենք, չէ՞ ի վերջո։ Հետո եկավ արդեն կոմերցիոն դարը, եկավ կոմերցիոն ժամանակներ, որ արդեն գիտեք, թեև այդ լվացքի մեքենաները շատացան, երախու շոր լվալը հեշտացավ եւ այլն, ամեն տեսակ բաներ, հեշտություններ, չգիտեմ, էլ ուտելիքների տեսակներ պատրաստի, մորկաթ եթե չի երիքում կա ուրիշ միջոցներ եւ այլն, տարբեր բաներ, բայց այնուամենայնիվ եկավ այդ կոմերցիոն իրավիճակը, որ դե լավ է, ոնց ենք հասցնելու, ոնց ենք պահելու եւ այլն, մի հատ երեխա կամ երկու հատ երեխա կամ ուզում ենք հլմի 6 տարի, 5 տարի վայելենք, մի քիչ ման գանք, պտտենք, բան նոր ենք ամուսնացել, հետո կմտածենք երեխու մասին, գիտես, բա չհասցնես, մի քիչ ջահելությունդ վայելես կամ էսան։ Ուրեմն այդ ձեր տատեր պապերը, որ ասենք 5-6 երեխա են եղել, դրանք ոչ մեկ չեն վայելել, դրանք լրիվ կենթանի են եղել, ուղղակի կենթանու պես են ձակ են անել, թողել են մեջտեղ, այտենց եք մտածում։ Դրանից ավելի տկար մտածելակերպ չի կարա ունենա հայ մարդը, եթե տենց մտածի։ Ու այսօր այդ
ազգը գնալով օրինակի համար ասենք այդ ամբողջ աշխարհով մեկ այս ձայնը մեր լսելի դարձնելով մեր երեխաները 18 տարեկան 19 տարեկան երեխաները մեր հզորները կանգնելով սահմանին աշխարհի 9-րդ ամենամեծ ու հզոր բանակին պետությանը խառնված մի հատ ինչ որ չգիտեմ նենց ինչ որ բանակի հետ դրանց կողքին կանգնած աշխարհի առաջատար գիտություններով եւ զինտեխնիկայով հագեցված հովանավորին եւ նրանց ավելացել է մի հատ էլ ուրիշ պատուհաս այդ բոլոր պատուհասներին նրանց թվում նաեւ ավելացված ահաբեկիչների խմբերի հավաքվել են ծրագրել են եւ ասել են գիտեք գնալու ենք հեսա ու վերցնենք այն իրանց մեծ ախպեր իրանց ասելա տեսա գնացի օրինակ ասենք Սիրիա մտա Իդլիբը վերցրեցի բանարի ախպեր չվախենաս հեսա քու համար էլ քու հողերը կվերցնեմ կտամ ձեռդ երկիրդ կտամ քեզ ախպեր չվախենաս համոզվելա էդ էլ ասելա դե լավ դու որպես ինձ մեծ ախպեր տեսակ 18 անգամ իրար պաչում էին չէին կարողանում հանգստանային ու այդ վիճակից հետո ասելա դե լավ ոնց ասես դու ախպեր ինձ մեծ ախպերն ես թողում ենք քո հայացողության ու եկել այդ գազանները հավաքվել են լրիվ իրար գլուխ իրանց բարձր տեխնոլոգիաներով զինտեխնիկաներով չգիտեմ ինչերով հագեցված 20 օրա 20 մետր բան չեն կարողանում մեր երեխեքի ձեռից վերցնեն բա չարժի էլի բերեք այտենց երեխեք հա բա չարժի որ այս սերունդի երեխեքն էլ ասեն մերոնք խոսքի օրինակ 6 երեխա են եղել 5 երեխա են եղել ինչ կոմերցիոն, ինչ Instagram, ինչ ռեկլամ լնել, ձևականություն կամ կատ չտալ երեխեքին, որ հանկարծ մարմինը չձևափոխվի, բա այդ քո տեսակը, այդ կաթը, այդ քո ամեն ինչը չտաս մի հատ մաքրամաքուր ձևով, որ ճիշտ ձևով, բնության ստեղծված ճիշտ ձևով, ոնց որ արարիչը մեզ դրել է ստեղ, որտեղ մենք միսիա ունենք կատարելու, որտեղ մենք աշխարհի սկիզբն ենք։ Մենք չպետք է համոզվենք, որ գիտեք, ինչ խաչը վերցրեցինք ձեռներս, մոռացանք մեր բոլոր գիտություններն ու գիտելիքները, ու դրա վրա էլ հենց մեր հույսը տենց դնելով գնացինք առաջ, ու գնալով մեր հայրենիքը փոքրացավ, մեր լեռնի աշխարհից մնաց շատ քիչ բան, ու հիմա էլ էլի այդ նույն հույսը նույն տեղը դնելով եւ այլն, պայքարում ենք լավա լինելու։ Լավա լինելու, բայց ոչ թե մեր հույսը դնելով, ոչ մեր վրա։ Հույսը մենակ մեր վրա դնելով է լավ լինելու, մեր որոշումով է լինելու, մեր միասնությամբ է լինելու, մեր ցանկությունով եւ պատրաստակամությունով է լինելու, մեր զգալով, որ մենք ամեն մեկս ենք աստվածներ, ու պետքա մենք մեզ պաշտենք, մենք մեր տեսակին պետքա պաշտենք, այդ դրանով ենք մենք հաղթելու, այդ դրա մեջ է մեր հաղթանակի գաղտնիքը։ Եվ երբ որ մեր կողքինները կսկսեն մեզ նայել այդպես, որ ամբողջ աշխարհի տարբեր պետությունների վտանգը, իրանց վտանգված լինելու փաստը, այսօր մենք վերցրել ենք մեր ուսերին ու պայքարում ենք իրանց համար, այդ ոնց ժամանակին ասեցին ձեր բոլորիդ մեղքերի համար եւ այլն, մարդիկ եկան պայքարեցին եւ դուք հիմա պետք է ընդունեք եւ պաշտեք։ Այդ թող մեզ սկսեն պաշտել, որտեղ մենք ենք մեր վրա վերցրել այսօր ահաբեկիչների ու ոճրագործների, չարագործների բոլոր մեղքերը իրանց գործած վերցրել ենք ուժը ու դառը մեր վրա ու մենք պաշտպանում ենք ամբողջ աշխարհին։ Այդ թող հասկանան։ Ու հետո սկսեն պաշտել մեզ, որտեղ մենք ենք իրանց համար արարիչը։ Գիտություններ, գիտելիքներ, տեխնիկաներ եւ այլն, դրան էլ գումարած հենց ֆիզիկական պայքարով պահել ու պաշտպանել։ Թող սովորեն։ Ոնց որ 2 տարի առաջվանից պետքա սովորեն շատ պետություններ, թե ոնց կարելի է խաղաղ կերպով անել տարբեր բաներ, ընդհուպ մինչև հեղափոխություն առանց մի գրամարյան եւ այլն, ու այսօր ցույցեր խաղաղ առանց մի բան կոտրելու փչացնելու։ Վերջում էլ փողոցները ավլել նոր գնալ տուն։ Մաքրել տալ իրանց ձեռը։ Ասել որ մենք գիտեք ով ենք։ Մենք Տիգրան մեծի ժառանգներն ենք։ Եթե դուք պատմություն չեք կարդացել, գնացեք կարդացեք տեսեք։ Տիգրան մեծը մեծ հսկա տարածքներ է կառավարել։
տնորինել իրան վստահել են ամեն ինչ գիտեք ինչի որտեվ ահաբեկից չի եղել որտեվ ոչ մեկին դավանափող չի ստիպել լինեն ոչ մեկի մշակույթը չի կործանել բարբարոս չի եղել հետո մի երկու տառ մեր պատմությունից դնում են մի բանի մեջ տալիս են ասում են տեսեք սրան էսենց պետքա լինի վայն մնացած է այդ մեր ազգի գաղտնիքների գիտելիքների տիրապետած ինֆորմացիայի հասկանում եք մեզ այս միասնությունը կտա փրկություն, հարատևություն։ Գիտեք, առանց գիտակցելու դառնում ենք աշխարհի աղուբի բարը, բոլորի ընդհանուր կյանքի մեջ բերում ենք համ ու հոտ, բայց երբեք չենք դառնում են հիմնական բանը, էլի։ Գիտեք, միշտ աղուբի բար։ Երեխեքը գնում են ինչ-որ երկրներ, գիտնականներ են դառնում են առաջատար, դառնում են ամենահզորները, անուններ, գիտելիքներ, գիտություններ եւ այլն, հետո էդի դառնում է դրանց սեփականությունը։ Մերը չի մնում։ Միգ պետքա մեզ տան, որ միգով կռվենք, միգով է ստեղծել։ Լազերը պատկանում է պետության մի հատ։ Ով է ստեղծել։ MRI-ը պատկանում է այսօր մի պետության, ով է ստեղծել։ Չգիտեմ, տարբեր տեսակ բաներ։ Որովհետև մենք չենք կարողանում մերիններին գնահատել, որտեղ մեր մեջ չենք տեսնում պաշտանմունք մեկս մյուսի հանդեպ։ Անընդհատ տեսնում ենք ինչ-որ անիմաստ մրցակցություն, անիմաստ խոսակցություններ, մեկը մյուսից լավ լինելու դիմացինի նախադասությունը դեռ չվերջացրածից արդեն մտածում ենք ոնց կարանք իրանից ավելի հզոր մի բան ասել։ Այնինչ երևի պետք էր իրան լսել։ Եթե լսեինք, երևի շատ բան կհասկանայինք, բայց չլսեցինք։ Ուզեցինք իրանից ավելի լավը ասել, որտեվ չհասկացա հետո ով է որ այտենց իրան դրել է խելացի տեղ։ Ինչի է իրան դրել խելացի տեղ։ Ինքը արդեն որ հայ է քո ազգից տա, արդեն դու իրան պիտի ընդունես, որ ինքը խելացի է։ Հիմա դու արդեն պիտի պատրաստ լինես իրան լսելու։ Եվ իրան լավ լսելու դեպքում կարող է իրան լավ հասկանաս։ Եվ հետո կարող է իր ասածից վերցնես մի բան, դու էլ ես չէ իր տեսակից։ Կարող է մի բան էլ դու վրան ավելացնես, այդ երկուսիդ ուժով դառնա մի հատ այնքան հզոր մի բան, որ ոչ ոք չկարողանա հաղթահարի ձեզ։ Բայց այն րոպեին, որ կկարողանան ձեր մեջ մտցնեն այդ տարանջատումը, այդ մրցակցությունը, այդտեղ կսկսի աշխատել բաժանիր որ տիրեսը։ Ու կտիրեն ու կպահեն որպես աղու բիբար, որ իրանց համը տեղը գա, թե չէ իրանք անհամ են։ Մեզ պետքա այս միասնությունը շարունակել։ Ապրեն մեր երեխեքը, մեր երիտասարդությունը, մեր ժողովուրդը, փառք մեր ազգին, որ մեր ազգը այսօր պայքարում է ամբողջ երկրագնդով մեկ։ Եվ եթե դուք տեսնեիք, պատկերացնում եք, մենք տեսնեինք հանկարծ, որ ամբողջ աշխարհի վրա մեկ էլ տարբեր տեղեր վերցրել են, չգիտեմ էլի, դրանց դրոշակը տենց են կանաչով, սպիտակով, ես ինչով չգիտեմ էլ ինչա։ Վերցրել են, տարածել են 4 կողմ, բան ու sense ցույցերա գնում, հեսա գնում, արա կասենք կսարսափեինք, մենք հասկանում եք, կսարսափեինք, իսկապես։ Կասենք, արես, ես ինչքան հզոր են սրանք, արա լրի հենց ստենա, սաղ աշխարհը գրավել են։ Սաղ աշխարհը sense ոտի են հանել։ Բայց այնինչ մենք ենք էդի անում։ Դե հիմա թող մենք պատկերացնենք իրանց սարսափը։ Որ իրանք ինչ էլ որ անեն, մենք մեկա պայքարող ենք, ինչ էլ որ անեն, այդ հողից արմատը չի կտրվելու։ Էդը տենց է։ Եվ հիմա արդեն մենք պետքա մտածենք իսկապես, որ մեր յուրաքանչյուր ջանք պետքա գնա մեր ապագայի համար։ Եվ ոչ թե պիտի մտածենք առևտրականի հոգեբանությամբ, որ իմ արած գործի արդյունքը պետք է քթիս տակ լինի, որ ես անպայման տեսնեմ, որ ես ստացա մի բան, այլ պետքա լինի իմ արած գործի արդյունքը, եթե ես էլ չտեսնեմ, եթե իմ արած գործը ազգային գործ է, մեկա մերոնք տեսնելու են։ Այսինքն ես նույն ջանքով
նույն երանդով, նույն սիրով պետք է նվիրվեմ այն գործին, որի արդյունքը կտեսնեն ինձանից 100 տարի հետո։ Պարտադիր չի, որ ես տեսնեմ դրա արդյունքը։ Եվ ցավալի է, երբ որ մարդկանց հետ խոսում ես, ես վերջի 2 օրերի ընթացքում մի միջոցառման եմ եղել, մի քանի միջոցառումների, բայց մի հատը արտառոց էր, որովհետև ես բացատրում եի այդ մարդկանց կարևորություն մի բանի, այդ մարդկանց մեջ մի 2 հոգի անընդհատ, բայց գիտեք, հիմա պետք է սենց եւ այլն, ասում դուք հասկանում եք բաց թողումների մասին։ Հասկանում եք բաց թողում ինչա նշանակում։ Ու եթե այդ բաց թողումը դուք հասկանում եք եւ դա չպետք է մենք լցնենք, դուք հասկանում եք խնդիրը լուծել արմատական, ինչա դա նշանակում։ Հետո կամաց սկսեցին հասկանալ։ Բայց չի կարելի, եթե դուք վստահում եք եւ պաշտում եք կողքինին, հային, մյուս հային, ուրեմն նշանակում է, որ դուք ինչ որտեղ պետք է առիթ տաք, որ այդ մարդիկ էլ ունենան իրանց ներդրումը այդ ամեն ինչի մեջ, չէ։ Չի կարա մի հոգին նստի լրիվ ամեն ինչի հարցերը լուծի։ Անհնար է ուղղակի։ Եթե լուծեց, ինքը կդառնա ազգի թշնամի, որտեվ ազգային հարցերը պիտի լուծվեն ազգովի։ Երբ որ մի հոգին է դուրս գալիս ասում ազգային հարցերը ես եմ լուծում, այդ մարդը առաջինը չի դիմանա։ Երկրորդը ինչ որ տկարություններ կհայտնվել այդ ամեն ինչի մեջ։ Հարկավոր է ազգային հարցերը լուծել ազգովի։ Ու այսօր այդ ազգովի վիճակը, որ արթնացել է, որ մենք միաբանվել ենք, մենք չպետք է այլ բաց թողենք իրար, այս ձև միաբանված էլ պիտի շարունակենք։ Այդ դրա արդյունքում եւ ոչ մեկս չպետք է արագ բաներ սպասենք, արդյունքներ, որ հենց հիմա ես շոշափեմ այդ արդյունքը, ոչ։ Մենք պետք է սպասենք, մեր առաջի գործը, այդ մեր ամբողջ արածի մեջ պետք է լինի կարևորագույնը, որ մեր ամեն ջանքերը պիտի առաջնահերթ կերպով հայրենիք դեպի ուղղորդվեն, որովհետև հայրենի սահմանին մեր վարչապետի խոսքով ննջարաններն են մեր պաշտպանվում, մեր երեխաների ննջարաններն են, նրանց անկողիններն են պաշտպանվում, առաջնահերթ դա, դրան գումարած մնացած բոլոր հարցերը։ Եվ չպետք է մենք ասենք, մենակ ես մի բանն է ու վերջ, ոչ։ Մեր խնդիրները կարող լինեն բազմատեսակ, եւ կան հենց այդպիսին էլ կան։ Եվ ամեն ինչի համար, ամեն տեսակ նմանատիպ խնդիրների համար մենք պետքա ջանք չխնայենք։ Այդ դեպքում մեր հաղթանակը երաշխավորված, գրանցված, անգլերեն ասած գարանտի է եղած։ Մեր հաջողությունները։ Ես նայում եմ բոլոր տարբեր խմբերի, ամեն օր ինչ որ մի բան է կազմակերպված։ Եվ այդ աշխատանքի արդյունքում այն մարդիկ, որոնք թերահավատ էին նույնիսկ մեր մեջից թերահավատ էին, որ կարող է այս լինի, այն լինի, հիմա արդեն սկսում են հավատալ։ Եվ երբ որ հավատում են, իրանք էլ են միանում։ Այնպես պետք է շարունակել։ Մեր զինվորին, առաջի հերթին ուժ, կամք, որով հաղթանակի այդ զգացողությունը իրանց մեջ անընդհատ ամեն վայրկյան վառ թող մնա եւ մեր ազգի այս համախմբումը թող ոչ մի վայրկյան հանկարծ չնվազի, չպակասի։ Եվ ասեմ, մենք ոչ թե այսօր պետք է մտածենք, որ մենք տալիս ենք ու տալու ենք, այլ պետք է մտածենք, մինչև մեր կյանքի վերջը պետք է տանք։ Որովհետև մենակ գնալ, քայլել ամեն ապրիլի 24-ին եւ ասել պայքար մինչև վերջ, հետո ապրիլի 25-ի օրը մոռանալ երեկվա քայլածը ինչի համար էր եղել։ Եվ նորից թուրքական ապրանք վաճառել, թուրքական տնտեսությանը նպաստել, եւ նորից գնալ մյուս հայի բիզնեսը կործանել կամ եւ այլն վնասել կամ գնալ մեկի տակը փորել, քանդել, չգիտեմ ինչեր անել, կամ մյուս հային խաբել մյուս օրը առավոտ ապրիլի 25-ի օրը։
դա տկարություն է, դա մի բան է, որից չենք կարող, դա հիվանդություն է, հասկանում եք, ու պիտի բուժվի։ Իսկապես պիտի բուժվի։ Որ մենք կարողանանք ոչ թե լինենք ուղակի ճարպիկ առևտրականի կամ չգիտեմ ինչ-որ միտեղ մենակով հայտնված գիտնականի կարգավիճակում, այլ մենք կարողանանք ունենանք համախմբված պետականության նպաստող գաղափարներով զինված ազգային բանակ, յուրաքանչյուրս, անկախ դրանից ձեռքը զենք կա բռնած, թե ոչ, լինենք ազգային բանակ, զինված ազգային գաղափարախոսությամբ և ազգի սեփական, ազգի պաշտպանմունքով։ Շնորհակալ եմ բոլորիցդ ձեր ուշադրության համար, մի քիչ թերևս երկար խոսեցի, բայց չեմ կարծում, որ ավելորդ բառեր ասեցի, եթե ասեցի, որևէ մեկը կարծում է ավելորդ է, ես չեմ ուզում հակառակվեմ, պարզապես դա ձեր կարծիքն է և կարող եք դուք էլ ինձ սովորեցնել և ուղղել, եթե ես որևէ բան ավել եմ ասել։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մինչ նոր հանդիպում, ցտեսություն ձեզ։